Հա, որ ինչ կապ ունի։ Երևի օգոստոսի 29 էր, ուրեմն մեր փողոցում հոսանքն ընկավ երկու ֆազի տակ ու 15 ընտանիք վնասվեց։ Այսինքն նայած ընտանիքի կար, որ հեռուստացույցը վնասվեց, կամ սառնարանը վնասվեց։ Դա սպառիչները, կոմպյուտերը, համակարգիչը, լվացքի մեքենան, լվացքի մեքենան։ Տես տարբեր բաներ, սպառիչներ։ Ապրանքներ թանկանոց են։ Ուրեմն նույն օրը էլեկտրոցանցի ինժեները եկավ, տեղեկանալով դրության մասին, եկավ, ասեց, որ եկեք, բողոքեցինք, ասեց, եկեք, դիմումները գրեք, ներկայացրեք, կգանք, հատուցում կանենք։ Հավաքվեցինք, գնացինք, դիմումները գրեցինք, խոստացան, որ կանեն, հաջորդ օրը խաբար արեցին, որ չենք կարող անել, պետք է ստուգենք բոլորի ընտանիքներում փաստաթղթերը ճիշտ են, այսինքն սեփականության իրավունք ունենաք, տունը ձեր անունով լինի, որ կարողանանք մենք այդ հարցերը լուծենք։ Գյուղում երկու հոգի էինք։ Գյուղում էր մեկը։ Հա, մեկ ես, մեկը մեր փողոցում կան մի քանիսը, որ երկու երեք։ Ես էի, մեկ էլ չէ, Գայանն Մեկ էլ մենք էինք։ Հա, որ սեփականության իրավունք ունեցել են։ Սկզբից խոստացան, որ բոլորիս հատուցում կանեն, հետագայում պարզվեց, որ դրանից ձեռք են քաշում, խոստացան, որ իրենք փաստաթուղթ ունեցողներին է կանեն, այսինքն ում ընտանիքը շենքը որ սեփականաշնորհված է, խոստացան, որ դրանց հարցերը կլուծեն, փոխհատուցում կանեն։ Պարզվեց, որ արդեն անցել է ամիս ու կես համարյա։ Հա, ամիս ու կես։ Ու ոչ մի բան, նույնիսկ նրանց մոտ էլ փոփոխություն չեղավ, նրանց նկատմամբ էլ վերաբերմունք չունեցան։ Եվ սպասելուց հետո 5 օր, 10 օր, 15 օր ամեն մեկս պատկերացրեք, այո, պատկերացրեք ամեն մեկս տարանք մեր, ասենք, սպառիչները վերանորոգեցին, բայց հեռուստացույցը, խալածելիքա եւ այլն եւ այլն։ Ինչքան կարող ենք սպասել։ Մարդը Իմը երաշիկի տակ էր, ես ստիպված դիմեցի տվյալ տեղից, որտեղից որ վերցրել եմ, երաշիկի տակ էր, տվեցի իրանց սարքելու, որ հետո պրոբլեմներ չլինի, քանի որ մի տարվա ամիս ու կեսվա խալածելիքը սառնարան է առել ու չեղավ։ Կամ հեռուստացույցը։ Ինչքան սպասենք, որ իրանք Այսօր մինչև օրս էլ, ես էլ հրաժարվում եմ ամբողջ փողոցով, երևի սրանից հետո պիտի հոսանքի մուծումներ չկատարենք, չենք էլ մուծելու։ Խեղդում առնում են, Չենք մուծելու, թող գան ստեղ, թող գան մեկը փորձի, չէ, կարող է։ Դատարանը միակողմանի որոշում Դատարանով չէ, իրանք կներեք, Դավիթ, մի հատ sense բան կա։ Նրանք դոմիկների մեջ ես վարձով մնում են։ Չէ, դոմիկի մեջ վարձով մնում են։ Իմ անունով ես կտրոն եմ անում։ Կտրոնի դեպքում նրանք գալում են ինձանից վերցնում են, բայց որ հոսանքը իրանց պատճառով փչանում։ Ասենք իմ տեխնիկական օգտագործման ինչ-որ սարքեր փչանում է իրանց պատճառով։ Այսինքն աբոնենտը կա, մուծումները կա, ամեն ինչը Ամեն ինչը կա, բայց որ իրանց պատճառով մենք այսօր վնասվել ենք, պետք է մեզ փոխել։ Եթե 100 դրամ չմուծես, գալու ենք։ Ճիշտ է, կտրում են, ու կտրում են։ Բոլորից ամեն ինչը արեք փողոցով չենք ամբողջ փողոցով չենք մի ընդհանուր դիմում գրեցինք, ներկայացրեցինք մարզպետարան, ու մեր նախագահն էլ, մարզպետն էլ ասեցին, որ համապատասխան մարդկանց հետ խոսացել ենք, փորձել ենք միջամտենք, հարցը լուծում տա, հարցը լուծում տան, բայց ոչ մի ձևով հարցերը չլուծվան։ Չգիտես թե չեմ հասկանում ես կոնկրետ, ասենք, այդ տեսակ վճարունակ կազմակերպություն, որ էլեկտրոցանցերն են, որ լայն սպառման հնարավորություն ունի իր աբոնենտների հետ, ասենք, մարդավարի վերաբերվի, փոխհատուցի, ասես փոքր-փոքր, ինչ ա եղել, որ իրանց համար էսի շատ փոքր ծախս է։ Իսկ մեր համար շատ մեծ պրոբլեմի առաջ կանգնեցինք մենք։ Չէ, ես խոստանում եմ, ես սեփականության իրավունք ունեմ, տան ունեմ, ամեն ինչի կա, նորմալ է, ինչի չեք եկել սարք, չեք եկել, ուրեմն ես ընդհանրապես չեմ մուծելու, ամբողջ փողոցներ չեմ մուծելու, չեմ մուծելու, ես ասել եմ, չեմ մուծելու, ես 50,000 դրամանոց իմ հեռուստացույցը 50,000 դրամանոց հեռուստացույց է, մեկին է 200, 300 հազարնոց է, սառնարան, իմ սառնարանը, այսօր իմ սառնարանը չի արդարացնում, Սառնարանը, բացի սառնարանը չի արդարացնում, ես գիտեմ։ Այդքան բեմերիցս կդրում տալիս ենք, հա ում եցան որ մեր կառավարությունը չի։ Ես գնացել եմ Վեստա, գնացել եմ երաշխիքի մեջ ա եղել մեր բացին, մեր հեռուստացույցը, գնացել բերել եմ, Արա, էսի Երաշտիկի գրքույկները կա, երաշտիկի գյուղնախարարին էլ իմ կողմից շնորհակալություն հայտնի։ 270 միլիոնանոց շուկա կա։ 50,000-ով մուծում եմ արել։ Երաշտիկի դիմումը գրած, կարամ որ ապացուցեմ։ Կոնկրետ սենց Կարամ որ ապացուցեմ, որ ես գրել տվել ա պեչատով, ամեն ինչը, որ ես այդքան մուծում եմ տվել, այդքան վնաս եմ Իրանց մասնագետը բերեն ստուգեն չեն Չէ, ավադը։ չբերեցին, սպասեցին, Դու բերեն չբերեցին։ ստուգեն, Ես հարցին չեմ ավադը։ կարանք սպասենք, Մարտուն ջան։ Օգոստոս ամսին առանց սառնարան կլի մնաս։ Մենք էլ 500 միացրած թե մեր Ես առանց սառնարան Փոխանցում եմ պետությանը չի։ Սիրելի լրագրող, մենք մարզպետի մակարդակով դիմել ենք, խնդրել ենք, այդ մակարդակով էլ նույնիսկ մեր հարցերը չլուծվեց։ Շատ անհասկանալի է, էս ինչ մի բարդ պրոբլեմա, որ չի լուծվում։ Ղարաբաղի հարցն է, չեն կարող լուծել։ Չէ, իրանք ամեն ինչ ուզում են ոսկի։ Եթե մենք փորձենք 1000 դրամ պակաս փող մուծենք, մեզ դատարան կհասցնեն։ Մեր լույսը Հասցնեն կանջատե։ դատարան։ Հաջորդ շաբաթ մեր լույսը կանջատե։ Ամեն տարի լույսի գները թանկանում է։ Ոչ մի անգամ մեզ հաշվի չեն ա, ժողովրդի կարծիքը Մեզի հաշ չեն տան, թե թանկացրել, թե Լուսերը փոշտից հետ գլխուց 70 տարեկան կինա դաշտ է։ Եթում եմ դաշտ։ Ճիշտ է ասում։ 5000-ով փող եմ աշխատում, որ մեր ծակ ու ճյուղ փակենք, բայց այն էլ չի լինում։ Մենք մինչև այդ անցքը փակում ենք, մյուսը Հոսանքի փող ասա, չենք տալիս։ Հոսանքի փող արեք դնենք, չենք տալիս։ Չենք տալիս։ Ցոկան դատարանում քանի հոգու կդատեն։ Ժողովուրդ, քանի հոգու են դատելու։ Տվեցի։ Քանի հոգու։ Ոչ չենք տա։ Չէ, չէ, մենք կայն ենք, իրավունք ունենք։ Հենա նկարում ասեք։ Նկարում ասեք, որ լարերը։ Մենք դատերի նկարեցի, լարի վիճակը, էսի 46-ին սենց չի ելել։ Հələ լա ինչ վիճակ է, մի հատ նկարեց լարերի։ Բա պարզ չի քամին կլցի իրար։ Հələ մի հատ էլի նկարի։ Էս որ լարա, լարա արդեն կպնում է։ Ճիշտ ասում։ Դու մեր հայաթը լարեր Հաշ չի, էլի փաստ նկարի տա։ Խառնված է։ Էլի փաստ։ Չգիտես որ Այդ փողերն ուր է։ Որտեղ է այդ լարերը։ Էսի։ Հա։ Լույսը վառում է, բայց ինքը չի սառցնում։ Հա, քո աշկի դեմ։ Էս մեր լուստրել էլ ա վառած։ Թազա առանք բերեցինք էն լուստրա։ Էսա հինն է միացրել։ Հինն է միացրել, քո աշկի դեմ։ Էս արի։ Գնա նայ։ Հինը բերել եմ, էս նայ։ Հա, հինն են բերել միացրել։ Ահա։ Ահա։ Նայ։ Որ էնի աշխատեր կբերենք, կտնենք։ Էտան տելևիզորն է նայ։ Մա, էսի դիր տեղը։ Հա։ Արի, էսի նոր եմ առել, առել է։ Ա, էսա։ Ա, էսա։ Ա, վառած տելևիզորը։ Անել եմ էսի թազան, կարամ դոկումենտներով էր որ ցույց տամ, բանի օգոստոսի 29-ին եմ առել։ Էսի 29-ը վառել, 9 օր հետո։ Կույրի նման նստում էինք տունը, լում էինք ժամը 5-ին, 6-ին, քնում էինք։ Էսա։ Այրվածը։ Մեկ էլ լուստրեմ։ Էս վերևի լուստրան։ Ինչ անամ, մի օր աշխատել, էլ Մի օր եմ աշխատել, ա։ Մի ասնեմ, ա։ Դզոցը հեսա կլսես։ Դες չի վառում, ա։ Տանենք մեր տելևիզորն նկարենք, ջան։ Արի։ Ախպեր, էս է, եկա կամպյուտերս Մեր տարվա կամպյուտերը, ախպեր։ Տվել ենք 350,000, արդեն 40,000-ի։ Էս եղավ արդեն գցելու բան, ախպեր, 60,000 տվել, էսի սարքել ենք։ Ինչ մասնագետ գալում է, երկու շաբաթ հետո ծրագիր ափախնում, չգիտեմ։ Ամսի 20-ին, ուժեղ օգոստոսի 20-ին, ուժեղ քամի եղավ, փոթորիկի նման։ Մեկ էլ տենան կայծ տվեց, էս պրովոդներից։ Բան արինք, ասինք ինչ եղավ, մենք չենք է պատկերացնում, թե մեր տունը վնասվել ա նույնիսկ։ Մտանք տուն, մեր լամպուշկեն իրան ընկել էր գետին, կուխնյայի լամպուշկեն։ Խալազենիկը վառվել էր։ լվացքի մեքենան վառվել էր, տելևիզորի սարքը վառվել էր, կոմպյուտերը վառվել էր։ Մի ընտանիքի մեջ ահագին վնաս էր բերել։ Հələ կոմպյուտերն էլ տվել ենք սարքելու, չենք էլ բերել, կիսատ տղաս։ Կարաս կաս տենաս։ Հետո էս ստորբեն էր, ուժեղ ղոտ տվեց, կայծ տվեց, կայծ, նոր բաների եկան, էլեկտրոցանցից եկան, մեր գյուղա Ղուկասն եկավ, Բագրատն եկավ, սա հավաքման ստե, ասիկ կգամ, մի արեք էլեկտրոցանցը, մի բան կանենք։ Մենք էլ գնացինք, մեզնի սեփականության թուղթ են ուզում, հիմա սեփականություն թուղթը ինչ գործ ունի էլեկտրոյի հետ։ Այդ դու մեր մուծումները անում ենք, մենք աբոնեմենտը ունենք, ամեն ինչ ունենք, ամեն ամիս մուծումները 15,000, 13,000 ես արել եմ։ Խի պիտի էդի սա հեչ եղնի, որ իրանց պատճառով է։ Այդքան բան կասեմ, խնդրում եմ, թող գան վերանորոգեն կամ էլ իմ վերանորոգած փողերը մուծեն։